Kristallin, Hamovjur, Patmakanakh Pyurits. Պարոն Հակոբյան, Տիգրան Պետրոսյանի լայվին կարծում ծանոթեք, ասում է, որ սպասվում էր Ստեփանակերտի և Բաքվի ներկայացուցիչների հանդիպում, բայց Մոսկվան վիճեցրել է գործողություններով այդ հանդիպումը, հիմա մի փոքր ավելի մանրամասն խնդրում մեկնաբանել իր հայտարարությունները. Գիտեք, այս անձին, երբ Արցախի նախագահ կարգավիճակ տվեց ստատուս, ասենք ինձ համար ակնհայտ էր, թե ինչու է տվել, որ մարդ, որը ամբողջովին բնակվելով Արցախում իր գործողություններով, իր կեցվածքով, իր դիրքորոշումով ամբողջովին գտնվում է արևմուտքի ազդեցության տարածքում, ու ասենք ազդեցության գործակալ նվազագույնը, այս անձը, որքան ես հիշում եմ, 2020 թվականի մարտին Արցախում նախագահական ընտրությունների ժամանակ աշխատում էր հայտնի սորոսական արևմուտքի ազդեցության գործակալ, միգուցե նաև ուղղակիորեն նաև գործակալ Մասմալյանի նախընտրական շտաբում։ Հիմա ըստ անձը բաներ է ասում, որը առաջին հայացքից հարց է առաջանում, ինքը որտեղից գիտի այն տեղեկությունների մասին, ընդ որում ինքը գնահատականներ է տալիս։ Հիմա ես մի փոքր կմանրամասնեմ կոնկրետ իր ասացների, բայց ինձ հետաքրքիր այդ անձի հոգեվիճակը, երբ խոսք էր ասում, պարզեց, որ օրվա իշխանությունները ունեն մի դեղամիջոց, որի անունը կարող եմ ենթադրել ինչ է, բայց որը օգտագործելուց հետո այս անձինք դառնում են ամենաքաջը, ամենաարին, ավելին, ականջ և կոկորդ կտրող։ Եթե հիշում եք, այդպիսի մի թմրամոլ էր կար սրանց թիմում, երբ ազգային ժողովում հանձնաժողովի նիստի ժամանակ կոկորդ էր կտրում, մի օրիորդ էլ կար և հիմա էլ կա Երևանի քաղ պայմանագրի խմբակցության մեջ Նվարդ Վարդանյան, որը ականջեր ծամում Փաշինյանի ընդդիմադիրների վերաբերյալ, այս սույն օրիորդը, որը նաև հիմա Երևանի ավականու ընտրությունների ժամանակ ըստ հրապարակումների զբաղեցնում է քաղ պայմանագրի ցուցակի երրորդ համարը, երրորդ տեղում է, և այս մարդկանց մոտ երևի թե ինքնագրգռման համար, որպեսզի այդպես քաջությունը առավել երևա, թեև իրանք ներքինեությամբ բնականաբար շատ վախկոտ են, որտեղ այդ հիսցերի կեցվածքը, որը դրսևորում է ուղի եթերներում, սա ավելի շատ խոսում է ոչ թե քաջության մասին, այլ վախկոտության մասին, այդ ռուսական հայտի խոսքա 100 գրամ դլյա խրաբրսի, դա այն ժամանակ, ասենք, մարդկանց ուղեղների արհեստական գրգռման և ներքին վախերի վերացման համար սովորաբար ոգելիչ խմիչքներ օգտագործում, քանի որ այս անձինք հիմա, այսպես ասենք, 21-րդ դարի ինքնագրգռվող անձինք են, սրանց համար արևմուտքը, ինչպես ասում են, շատ ավելի էֆեկտիվ դեղ է գտել, որի անունը թմրամիջոց, հիմա կլինի խոտ քաշել, տաբլետկա խմել, թե կոկային կամ հերոին օգտագործել, դա ընդհանրապես ճաշակի և ֆինանսական կարողություններ, հնարություններ խնդիր է, բայց այն, որ Տիգրան Պետրոսյանը ևս կոկորդ կտրող, ականջ կտրող, կոկորդ կրծող, հա, նույնիսկ գեներալների հասցեին ինչ-որ ափրցփր խոսացող, ինձ հետաքրքիր է, այս մարդը ինչ կենսագրություն ունի այդ պատերազմների ժամանակ, ասենք, ինչով է զբաղված եղել, որ մարտական դիրքերում, ինչ արարքներ է կատարել և այլն, էլի, ոչ միայն սա, ընդհանրապես այս տեսակը, այս սորոսական տեսակը, և պարզվում է, որ այդ տեսակը հիմա մեզ իրազեկում է մի քանի հետաքրքիր փաստերի մասին իր խոսքում, մասնապես ինքը իրազեկ է, ըստ իր խոսքերի եմ ասում, շատ հետաքրքիր ուրեմն գնահատականներ տալիս, պարզվում է, որ օգոստոսի 1-ին ըստ Տիգրան Պետրոսյանի Սոֆիայում Արցախի և Ադրբեջանի հասարակական կազմակերպությունների միջև դի հանդիպում լիներ։ Սա ոնց որ թե ինքը տալիս է Բաքու, Ստեփանակերտ ուղիղ երկխոսության համատեքստում
Եվ պարզում է, որ ռուսական կողմը սրա մասին իմանում է, որպեսզի սա ձախողվի, Ռուսաստանում հրավիրվում է հուլիսի 25-ին երեք երկրների արտգործնախարարների հանդիպում. Ասենք ես այս միտքը երբ լսեցի, ասենք առնվազն հիմարություն է, որովհետև սրա մասին, այս փաստի մասին, շատ ավելի վաղուց էր այդ հանդիպման մասին ռուսական կողմը բարձրաձայնել։ Եթե իբր այս հանդիպումը միջոց է, որպեսզի ձախողվեր օգոստոսի 1-ի հանդիպումը, ապա սրա մասին շատ ավելի վաղուց կարելի էր ասել, ինչու հիմա ասվեց, հա, այսպես ասենք։ Այսինքն դեռ ակնհայտ երևում է նպատակը այս անձի, թե ինչու Ռուսաստանը վաղորոք ձախողել է հասարակական կազմակերպությունների հանդիպման պայմանավորվածությունը։ Ոչ ավել, ոչ պակաս, մեկ էլ Տիգրան Պետրոսյան կոչեցյալը հուզվում է, որ արտգործնախարարների հանդիպման ժամանակ տեքստի մեջ ազգային փոքրամասնություն է, ես չեմ տեսել, բայց ինչևէ, բայց օրինակ ինչու իբր Արցախում ապրողներ, բայց ես Տիգրան Պետրոսյան ինչու չէր հուզվում, ենթադրենք, երբ Բրյուսելում 6 հանդիպումներից 4-ում Լեռնային Ղարաբաղի բնակչությունն էր նշվում, կարգավիճակը վերածվել էր իրավունքների և անվտանգության պաշտպանման, երբ նոյեմբերին իբ հաստատխտում 4 անգամ Լեռնային Ղարաբաղ պարակապակցությունը որպես վարչատարածքային միավորք կար, և այդ հանդիպումներից Սոչիում հանդիպման ավարտից հետո երկրների ղեկավարների, նույն Ռուսաստանի Դաշնության նախագահ Ասուլիսի ժամանակ հայտարարեց, որ Լեռնային Ղարաբաղի հարցի, կարգավիճակի հարցը պետք է թողնվի ապագայում, այսինքն ակնհայտ է ռուսական կողմի մոտեցումները, և Բրյուսելում այդ բոլորը ջրվում է, կամ ասենք Եվրամիության հարավային Կովկասով հարցերի գլխավոր պատասխանատուն, երբ Ստեփանակերտը Խանքենդի է ասում, կամ երբ Ալևը առաջին անգամ բարձրաձայնում է Բաքու Ստեփանակերտ ուղակի հանդիպումների շփումների մասին, ասելով, որ եթե լինի դա, ապա ինքը կհամաների Արցախում ապրողներին, հա, ասենք ինչու այս փաստերի մասին Սույն անձը երբևիցե չի բարձրաձայնել, կամ լեզուն էր կծել այդ ժամանակ, կամ լեզուն Երևանյան իր կոլեգաներին ման այլ նպատակների համար է օգտագործում և բանը խիստ բազմազբաղ վիճակում էր, ասենք Ալեն Սիմոնյանի և ընկերների հետ միասին։ Ինչև է, ասացս նա է, որ այս անձը երբ խոսում է, հաշվենք, որ մի կողմից խոսում է Արայիկ Հարությունյանը, մյուս կողմից Նիկոլ Փաշինյանը։ Երկրորդ, երբ այս անձը բարձրաձայնում է, պարզում է, որ ինքը իրազեկ է, որ հանդիպում հետագայում կարող է լինել Արցախի և ուրեմն Ադրբեջանի ներկայացուցիչների միջև ԱՄՆ-ի Եվրոպայի միջնորդությամբ Բրատիսլավայում, և վերջին պահին պայմանավորվածություն է խախտվում։ Ոչ ավել, ոչ պակաս, ասում է ռուսական կողմը պետք է պարտադրում է Արցախին, որպեսզի Եվլախում լինի հանդիպումը։ Ինչև է, այս որից է մեկը փաստացի չի կարող հաստատել կամ հերքել սա, սա ընդհանրը խոսք է։ Ասենք ես կարող եմ ասել, թմրամիջոցի ազդեցության տակ այս անձը, կամ խիստ ինքնագրգռված վիճակում, երբ բոլորի ականջները կտրում էր, կոկորդները պատրում էր, գեներալներին, չգիտեմ, շարքեր կանգնեցնում և այլն և այլն, դա ակնհայտ է, որ այսի դոզայի տակ է։ Ես պատկերացնում եմ տեսականորեն այս մարդանման կենդանին, օրինակ ասենք, փաստացի մեն-մենակ կանգնի այդ իր թվարկած Արցախի պաշտպանության բանակի նախկին գեներալներից մեկն ու մեկի դեմ, օրինակ, և այդպես խոսա, ասենք, ասի այդ դու քանե որ ձեր ես պահվածքով ալան թարան է կարել, ես է կարել, նրանք մենք պարտվել ենք այդ զովածների հայնիկի կորուստը ձեր վզովն է, ասենք սա խոսա օրինակում երկու իշխանը, որ ես եմ ճանաչում, ասենք օրինակ Օգանովսկու կամ Բալասանյանի մոտ մեր մենակ կանգնում այդպես խոսա, կարող է խոսա, բայց վստաբար ինքը խոսելուց առաջ մի քանի պամպերս պետք է հագած լինի, բայց իհարկե ոչ այդ տոնայնության խոսա։ Հիմա սա, ինչպես ասում են, առուծ աճողում, բնականաբար սրան և դրդել են, և բրդել են նման բաները ասելու, և դրդողն ու բրդողը մեկը Արայիկ Հարությունյանը, ու մյուսը Փաշինյան Նիկոլն է,
որ սա, բանա, ասենք գեներալների հասցեն բերանը ափրցփր բացում է։ Հասկանում եք, ինքը նմանակում է Փաշնյան Նիկոլին, որը ժամանակին Երևանում էր այդ բաները ասում, ասենք բոլորին հաղթում էր, բոլորի գլուխները ջարդում էր, բոլորին, չգիտեմ, անկյուն էր քշում եւ այլն եւ այլն։ Նո, ասենք, հասկանում եք, այսպես մարդկանց ոչ թե ուժի այդ թուլության մասն է խոսում, վստահաբար եմ ասում, մոտենում է եւ դա 7 տարի հետեւում չի, քանի որ ինչ որ տեղ է ունենում Արցախում, տեղ է ունենում Հայաստանի, Ադրբեջանի միջև, այս ամենի ուղղակիորեն փոխկապակցված է, այն ինչ տեղ է ունենում Ռուսաստան հավաքական արմուտք ռազմական բախման տիրույթում, որ պահին, եւ դա 7 տարի հետեւում չի, որ պահին Ուկրաինայում հաստատում է ստատուս քվո, դուզ վստահաբար ասում եմ, այդ հաստատումից հետո Ռուսաստանի դաշտինը փորձելու է իր դիրքերը ամրապնդել այն տարածքներում, որտեղ ինքը ստիպված որոշակի նահանջներ էր ապրում, հաշվի առնելով, որ ինքը չէր ցանկանում, որ այլ տարածաշրջաններում, որտեղ իր համար կենսական շահեր կան, այդ տարածաշրջանը պայթի, այսինքն երկրորդ կամ երրորդ ճակատ բացի, որ պահին Ուկրաինայում ստատուս քվոն հաստատվում է, ապա այստեղ կարծում եմ շատ արագ իրավիճակի փոխվելու, եւ այս կոկորտ կտրող, ականջ կտրող, կոկորտ պատրող անձինք ինձ հետաքրքրի է մկանցակը, որ փողով են առնել ինքը եւ իրաց տերերը, հա, առավելես որ Փաշյան Նիկոլը մի այսպեսի հատկություն ունի, էլի դրանք մարդիկ են ընդհանրապես, որը նաեւ վաղ դեռահաս տարիքից են գալիս, այսինքն անպատասխանատու իրենց խոսքերի եւ արարքների համար, քանով իրենք փորձում են կառավարում իրականացնել ոչ թե օրենքներով, այլ հասկացություններով, իրանց պանյատկեքով, սրանք բոլորը բեզաչոտնի խոսացողներ են, ամեն ասած բառի համար յուրաքանչյուր ինքը գալու է պահ, իրենց թվում է, թե որ հիմա այդպես դոզայտակ հոխորտացին անցավ գնաց, այդպես չի լինելու, ամեն ասացի եւ ամեն արարքի համար իրենք պատասխան են տալու, եւ ընդ որում եթե համարժեքություն լինի այդ պատասխանները, ես չգիտեմ, այս մարդիկ ականջներից եւ մարմնի այլ մասերից զատ ուրիշ ինչ բաներ կարող է կտրվի։ Սա ինչ վերաբերվում է այս բանի ինքնագրգռվածին, հա, բուն նպատակը նորից եմ ասում, սրանք ինչ խնդիր ունեն, հերթական անգամ թիրախարում է Ռուսաստանին, իբր մենք ուզում ենք Բաքու Ստեփանակերտ հանդիպում լինի, այ ռուսները խանգարում են, ընդ որում ոչ ավել ոչ պակաս, ես չեմ կարծում այդ անձը իր կարծիքն էր հայտնել, որը լրատվամիջոցներով հայտարարեց, որ պաշտոնակության ինքը դիմում է գրել, խոսքը Արցախի ազգային ժողովի նախագահ Արթուր Թովմասյանի մասին է, վերջինս էլ երբ ասենք գնահատում էր, որ Բաքու Ստեփանակերտ այդ հանդիպումը որպես հավասարը հավասարի պետք է տեղի ունենա, եւ այլ, ես չեմ ուզում մտնել այն տիրույթը, որտեղ ինքը ասում էր, որ Ադրբեջանի հետ մենք հազարավոր տարիներ ապրել ենք կողք կողքի, մոռանալով որ հարու, ну չմոռանալով իրերը տեքստը տվել են, ասել են կարդա, որ Ադրբեջան որպես պետական կազմավորում 105 տարի առաջ հա դրա մասին առաջին անգամ ընդհանրապես երկիր մոլորակի վրա բարձրացանվել, ընդ որում այդ Ադրբեջան պետությունն էլ այն ժամանակ ազգերի լիգայի կողմից չէր ճանաչվել, սա նաև իլերացում է։ Հիմա երբ Արթուր Թոմասյանը հավասարը հավասարի սկզբունք էր ասում, իհարկե շփիտ էր մարդկանց մոտ, քիչ թե շատ ադեկվատ գնահատող մարդկանց մոտ, ոնց կարող է հաղթողը եւ պարտողը հավասարը հավասարի սկզբունք ունեն ստեն բանակցությունները, հիմարություն է, առնվազն մանիպուլյացիա, հիմա նույն հիմարությունը ստխմարն է բարձրացնում, ասելով բա ոնց հասարակական կազմակերպությունների մակարդակով, հետո չգիտեմ ինչերի մակարդակով, այդ բոլորը պիտի տեղի ունենա հավասարը հավասարի։ Ադրբեջանը քեզ հավասար չի նայում, Ադրբեջանը քեզ նայում է պոտենցիալ զո, որը իր ժանեկները սրել պատրաստում է ընդհանրապես հարմար պահնա, թե երբ է ասենք հոշոտելու, երբ է կուլ տալու։ Պարոն Սոլոնյանցը մի անգամ ես ասաց, բանտի կառավարիչը բանտարկյալը չի զրուցում, ասենք բանտի կառավարիչը կարող է բանտարկյալին, ասենք եթե այդ հարցությամբ եք դուք նայում, ասենք ես կարող եմ այսպես ասել, բանտի կառավարիչը կարող է բանտարկյալին հրավիրի իր մոտ, եւ այդ հրավերքի ժամանակ զրույց լինի, մասնավորապես ասենք այդ զրույցը ուղեկցվի հետեւյալ շեշտադրումներով, որ դու քո պարտականությունները, այնը մեր կողմից հավաքագրված որպես ինֆորմատոր, ասենք շատ վատ ես կատարվում, եւ եթե մեր հանձնարարությունները չկատարես, ապա այն, որ դու գտնվում ես ոչ թե խցում մյուս բանտարկյալների հետ, այլ պատսոկեքում ես քնում,
այքես նորից կուղարկենք խուց։ Եվ այն ժամանակ, այսպես ասենք, խցում նաև իրեն ժամկետը կրող մյուս բանտարկյալները քո հետ այլ լեզվով կխոսեն։ Եվ այդ լեզվով խոսելը կարող է այդ անձի համար ճակատագրական լինել։ Օրինակ դրա մասին հրաշալի գիտի Փաշյան Նիկոլը, եւ ոչ միայն Փաշյան Նիկոլը, նաև նրանք, ովքեր 1-2 տարի նստել են, ժամանակից շուտ դուրս են եկել, իր թիմում այդպիսիները կան շատերը, նրանք, ովքեր ում նկատմամբ քրեական գործ է հարուցվել, հետո կարճվել է, ասենք, արյունապղծության հոդվածով, հա, ըստ մարդիկ մտածում են, որ այսօր այն ժամանակներն այն, ոնց ասեմ, քաջնազարների ժամանակներն ա եկել։ Հիմա որ այդպես իրենք խոսում են, իհարկե բանտապահը իր ենթակայի հետ, բանտարկյալի հետ խոսում է միայն մի լեզվով, եւ ավելին ասեմ, ասենք, բանում, հանցագործ աշխարհում, ասենք, որոշ տերմիններ կան, որտեղ այդ տերմիններով նշում է, թե յուրաքանչյուրը ինչ ստատուս ունի։ Օրինակ բանտապահի ստատուսը, գիտեք ինչ է, կոչվում է ռուսերեն, ասենք, որտեղ հիմնականում այդ աշխարհից է եկել, խազային։ Հիմա խազայինի հետ իր ենթական, որը ամբողջովին կապված է այդ անձի ուրեմն կամքից, որոշումներից, ո՞նց կվերաբերվի։ Իհարկե նույնիսկ նրանք, ովքեր որ բան են, կարգված են, հա, որոշակի բաներ ունեն, ստատուսներ ունեն բանտում, ասենք անգամ այդ մարդիկ ընդունում են, որ այդ տարածքում ասող մարդը խազայինն է, այսինքն բանտի պետը։ Եվ հիմա նույն այո այդ զուգարը, որ տարվում է, եւ այդ տրամբանցը ո՞նց կարող է Ալիևը, ես կես կատակ կես դուրջ ասում եմ, Ալիևի վարորդի օգնականի, չգիտեմ, որերորդ քարտուղարու հարևանի բարեկամի ընկերոջ տղեն կարող է հանդիպի Արցախի ներկայացի հետ, ոչ ավել, ոչ պակաս, այսինքն ոչ Ալիևը, ոչ իր կառավարության անդամը մեկը չի հանդիպի, որտեղ հանդիպել, եթե ստատուս ունեցող մարդի հանդիպի, ուրեմն Արցախի ներկայացի հետ, այդ նշանակում է, որ ուղղակի թե անուղղակի դու բան ես անում, արձանագրում ես, որ Արցախը ունի ստատուս, ասենք Արցախի նախագահը կամ պետ նախարարը գնում հանդիպում է Ադրբեջանում ինչ-որ ստատուս ունեցող անձի հետ, եւ ուղղակի թե անուղղակի Ադրբեջանը փաստացի արձանագրում է, որ այդ ստատուս ունեցողները ինչ-որ պետության ներկայացուցիչներ են, իհարկե նրանք դրա համար պատական չի, Ալևին չէր ասում, բանակցություններ երբ տեղի կունենան, իդեպ ասեմ, այս հասարակական կազմակերպությունների հարթությունով հանդիպումները առ ոչինչ են, Ալև ասել է, հանդիպումներ կլինեն այն ժամանակ, երբ նվազագույնը երկու պահանջ կատարվի, պահանջ առաջին, Արցախը ամբողջովին զինաթափվի, ընդ որում, երբ Ալևը ասում էր, ինքը վերացական չէր ասում, հիմնվում էր 2020 թվականի նոյեմբերի 9-ի Երակոմ հայտարարության 4-րդ կետով, որտեղ գրված էր, որ հայկական զինված ուժերը պետք է դուրս բերվեն Արցախից, իսկ հայկական զինված ուժ նաև Արցախում ինքնապաշտպանական ուժերն են, սա էլ Փաշնյան Նիկոլի որպես ստրատեգ բանակցող քաղաքագետ, բայց իրական բունեությամբ բան դիլետանտ, տգետ ինքնահավան փառասեր անձնավորությունը, որտեղ այդ փաստաթղթի մեջ այդ հայկական զինված ուժեր հասկացություն ձևակերպելուց հետո, եթե իհարկե ինքը կանխամտածված չի արել, այդ հայկական բառը հատուկ է գրել, որպեսզի Արցախ ամբողջովին զինաթափվի, ես չեմ բացառում, որ ավելի շուտ ինքը, թեև ինքը ներկայանում է, որ բան է, այսպես 29,800-ի ղեկավարն է եւ այլն, ինչեւ ասածս ինչ է, որ Ալիևը երկու պայման է դնում, առաջինը զինաթափում, երկրորդ պետական բոլոր հաստատությունների չգոյություն, այսինքն Ալիևը եւ Ալիևի ներկայացուցիչը երբևիցե չի նստելու այդ տարածքում ինչ որ պետական հաստատություն ներկայացնող անձի հետ բանակցությունների, այսինքն նախագահի աշխատակազմ, կառավարություն, որի ղեկավարը հիմա ստատուսը պետնախարար է, կամ օրենսդիր մարմին, դրա համար է պատական չի, որ Ալիևը ասում է, քանի դեռ չեն լուծարվել, ես որովիցե բանակցություն չեմ վարելու, որտեվ եթե որովիցե այդ իմ նշած գոնե նվազագույնը 3 ինստիտուտներից մեկի ներկայացուցիչ չէ լինի բանակցություն, Ալիևը ուղղակի ինքը ընդունում է, որ կա պետություն, որի ներկայացուցիչ ունի ստատուս այդ պետության մեջ, եւ որի անվանումը ենթադրենք պետ նախարար է, կամ ազգային ժողովի նախագահ է, կամ
Արցախի նախագահը, որ պային այդ անձիկ ստատուս ունենալով գնում են բանակցությունների, սա նշանակում է, որ Ալիևը ընդունում է, որ կա այդպես պետություն եւ այդ պետության մեջ այդպիսի ինստիտուտ եւ ինքը այդ ինստիտուտի ներկայացուցիչ է, այդ ինքը չի, ասենք իր ներկայացուցիչը նստում է բանակցությունների։ Դա համար ինքը երկու անհրաժեշտ պայմաններ ասում։ Պայման առաջին զինաթափում 100% անց, երկրորդ պետական ինստիտուտների լուծալու։ Այսինքն պետություն դի չլինի։ Այնտեղ ինքը կասի, այո, այդ մեծ համայնքի, որտեղ ապրում են հայեր, այդ համայնքի ներկայացուցիչ է, ոչ ավել ու ոչ պակաս։ Եվ հայկական կողմի վարիչը միսուր այդ նույն տրամաբանությամբ Պալիևը ասել է, որ ադրբեջանական համայնքի հետ էլ թող հանդիպեն, ենթադրենք ինչ որ մի երկրում Հայաստանի իշխանությունների ներկայացուցիչները։ Նույն տրամաբանությամբ ինքը նույն զուգահեռներն է տանում։ Եվ պատահական չի, որ այդ ամենիչի մասին ես առավել քան համոզված ասեմ, հայկական կողմը իդեմս Փաշինյան Նիկոլի համաձայնություն տվել է դեռևս Պրահայում, այնինչ որ հիմա կատարվում է քայլ առ քայլ։ Եվ այս բանը, ուրոդը, որը ասես բաներ է խոսում Տիգրան Պետրոսյանը Արուն ազգանով ինքնագրգռված կամ դոզայի տակ, չգիտեմ, բանը Զելենսկի խիստ վարակիչ է, կոկային օգտագործող կոքսի վրա նստած, երևի սրանցել են ձեր հետ կոքս են տալիս, էլի, այսպես բանը փրփրած, այն մի կենթանի էլ կար, էլի, որ փողոցում, որ կողքով անցնեի, շվակից, մարդու շվակից էին վախում, ազգային ժողովում ես հիշում եմ, սայլ էր ինչ-որ կոկորդներ կտրում, ականջներ կտրում, ինչ-որ բաներ անում, հա, հետաքրի այդ կոկայինն է, թե հերոինն է, բանը, ականջ կտրելու ցանկություններ առաջացնում, երևի կոկայինն է, Զելենսկին դրա համար պատական չէ, էլի, կոկայինի վրա է նստած, թեև ինքը ամենաթանկ թմրամիջոցներից է համարում, եթե ոչ ամենաթանկ, հիմա տղերքը, այսպես ասած, գործ են անում, հանուն արևմուտքի շահերի, երևի թե դոզան տալիս են կոկային, էլի, ինքն էլ մասնագիտությամբ բժիշկ է, երևի զանազանում է, թե որ թմրամիջոցը ոնց օգտագործի։ Հակառակ դեպքում այդ ինքնագրգռման միտքը ականջ կտրելու, երբ որ հանգիստ բանակցություններից է խոսում Սույն անձը, անտրամաբանական կերպով մեկ էլ տարավ, բան, այսպես ասենք, ականջ կտրելու, գեներալների վրա մատ թափ տալու, ինչ-որ բաներ, բռնություններ ու սպառնալիքներ կիրառելու իր ցանկության մասին։ Սա անտրամաբանական է, նորմալ հանգիստ քաղաքական թեմայով խոսող անձը մեկ էլ միանգամից խոսում է, բանը, բռնություն ուղղակիորեն դաժանաբար բռնություն կիրառելու իր ցանկությունների մասին։ Սա խոսում է, որ այդ մարդը ադեկվատ չի, իսկ ոչ ադեկվատությունը, ասենք գոնե այս մարդու մոտ ամենայն հավանականությամբ դրսևորվում է թմրամիջոցի օգտագործման համար։